Kanarani hamle kavga meydanı hamar nahi varaş bir dilini dadan. Kanarani dilini hamar nahi varaş bir dilini dilini peydutsun. Uyarken. Yeter peydutsun çünet iş kanarani masin kareliye fosun. Sak dağılık ve biz kanarani konuşmasını ver. Orası bir konsantre kanarani mağabeyim ver. Kavgutun spasardının kırıngen şahin. Որոբոր հայեցրել է հայրենիքի կորուստի եւ ազգի սերուստի կորուստի։ Եթե լինի, եթե լինի դադարան, դեն դադարան ասեք, հա։ Բարսեղյան, եթե լինի դադարան բարմեյդուրսում, եթե բաց չէր լինի ապստամբություն, ապստամբության առանձնահատկություն։ Չկա այդ ամեն ինչը, դուք ձեր ապահովության, գործունեության նպաստում եք պետության չստեղծվելու, որի ճակատով են հանդիսանում մենք։ Եվ պարտադրություն անպայմանորեն ստեղծելու են պետություն։ Հեչուկս ձեզ, ձեր վարչապետ Նիկոլիկի, Քոչարյանիկի, Չիբուռաշկայի, Լևոնիկի կամ նմանատիպ կրնդի հպատակ շան մոտիների, ովքեր որ պետությունը վաճառել են, հայ ազգի սերուստն են դադարել և ոչնչացրել են հայրենիքի ազատագրված հատվածը, որը որ Pedagogasyonun borçundadır. Yani bunların parasını alacak araç kanunlarıyla kampanya ayıcağımızın kitabını Ve Kaşyan'ı bolo dadavon konuşmasını, dadavon ilerlemenin boyutçuçunu bol dadavon ilerlemenin bal ve de baba bolo ve bolo masal ki yıldakar çıkar etkisi